Միքայելյան ընտանիքի ու պանրագործության սիրո պատմությունը սկսվեց մոտ 10 տարի առաջ, երբ տևական ընթացք մայրաքաղաքում ապրելուց հետո Արցվաքար տեղափոխվեցին, նաև փոքրիկ ֆերմա հիմնեցին, որ իրենց համար տնական, ավանդական բնամթերքներ արտադրեն։ Առաջի 2 տարին պատրաստեցինք լոռի ուչանախ, հետո որոշեցինք, որ կարող ենք քայլ կատարել եւ նոր տեսակներ ստեղծել, որոնք եզակի կլինեն Հայաստանում։ Կենսաքիմիկ ու տնտեսագետ ամուսիներից մեծ ջանք ու համբերություն պահանջվեց, մինչև ստացան իրենց ուզած պատկերացրած առաջին էքսկլյուզիվ պանիրը, կարմիր ոգելիցով հասունացված, անունն էլ գինու բուրմունք։ Շատ երկար ու դժվար ճանապարհ ենք անցել, շատ փորձեր ենք արել, ավելի քան 3 տոննա կաթ եմ փչացրել, մինչև որ առաջին նմուշը բարեհաջող ստացել եմ։ Հետո արդեն այս քմահաճ մթերքի պատրաստման հասունացման ընթացքը գաղտնազերծելով, նոր իմպրովիզների գնալով, տեսակներն ավելացրել, նոր համերով են համալրել։ Եղել են պանիրներ, որոնց համար մենք նույնիսկ վիճել ենք ամուսնուս հետ, պատրաստենք թե չէ։ Մեր կոնյակով պանիրն է, ինքը շատ թանկ է ստացվում, որտեղ այս պանիրի արտադրության մեջ մենք օգտագործում ենք 10 տարեկան հնեցմամբ կոլեկցիոն Հայաստան կոնյակ։ Այսօր արդեն մոտ 4 տոննա կարելի ասել հեղինակային պանիրներ են արտադրում տարեկան, մոտ 5-6 տարի պահանջվեց, որ ընտանեկան գործը բիզնես դառնա, զարգանա։ Ճանաչելիությանը մեծապես խթանեց մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը։ Չենք էլ պատկերացնում, որ պետության ղեկավարի մի տարածած պոստը մեր մասին, ասենք 1 կամ 1.5 միլիոն մարդու կհասնի, մեր երեխեքից մեկը ով այդ ժամանակ մեր Facebook-յան էջն էր վարում, կես ժամը 1 զանգում ասում է, արդեն 300 հետևորդ ունենք, մեկ է զանգում ասում է 500 հետևորդ ունենք, ու ասենց ինչ որ րոպե թիվը աճում է ու տենց ոգևորված ենք դրանով։ Գինով, կոնյակով թրմված, տմին, հազրեվարդով, ռեհանով ու էլի շատ բնական նրբերանգներով համուհոտի փունջը հարստացրած բանրի համտեսներ են նաև կազմակերպում։ Սկզբում, երբ հարմարություններ չունեին, հյուրերին հենց իրենց տանն էին ընդունում։ Քանի տարի է արդեն նորակառույց մառանում, տնամերձ հատվածում էլ հյուրընկալության տաղավարներ ունեն։ Արցվաքարը դարձել է տուրիստական ճանաչված ուղղություն։ Միքայելյան ընտանիքի պանիրների համբավն էլ բերն է բերան տարածվում, նոր հյուրեր է բերում։ Այսօր արդեն տարեկան այցելուների թիվը հասնում է մի քանի հազարի, 5000 նույնիսկ ավելին, շուրջ տարին 363 օր մոտավորապես մենք հյուրընկալություն ունենք դեկտեմբերի վերջի օրը ու հունվարի 1-ից բացի։ Ոչ միայն ամանորին ընդառաջ, այլ շուրջ տարին ու ամեն օր վաղ առավոտից Լուսիաֆուդի խոհանոցում գործը շատ վաղ են սկսում, արտադրամասով մեկ թարմ ախորժալի բույրեր տարածում։ Խոհանոցը իմ տարերքն է։ Մասնագիտությամբ քիմիկ է, մորից հաճախ է խրաթորդոր լսել խոհանոցը թողնել, մասնագիտական գործով զբաղվել։ Ինքը նախընտրել է մասնագիտությունը խոհանոցային փորձարկումների ժամանակ կիրառել։ Համերը շատ ճիշտ եմ ընտրում, ճիշտ գամաներ եմ ստանում եւ նոր բաներ եմ անընդհատ ստեղծագործում համերի մեջ։ Կլինի տանը դրսում թե աշխատավայրում Լուսինեի կողքին անբաժան տղան է Ռաֆայելը, որդու ծնվելուց հետո, երբ արդեն 2 զավակների մայրը մնաց միայնակ երեխաների հետ, կարիքից դրդված սկսեց տանը կիսաֆաբրիկատներ պատրաստել, վաճառել։ Իսկ արդեն 2016-ին կարողացավ իրագործել իր մեծ երազանքը, հորից ժառանգություն մնացած տարածքը վերանորոգեց, կահավորեց, դարձրեց արտադրամաս։ Իդեպ ասեմ նպաստառու է եւ ես շատ ուրախացա, որ այլ ձեռքս չեմ մեկնելու եւ գումար կընտրելու, արդեն ինքս եմ վաստակելու եւ նույնիսկ ես գործատու եմ հանդիսանալու եւ աշխատակիցներ եմ ունենալու։ Այսօր արդեն մոտ 40 տեսակ կիսաֆաբրիկատ են արտադրում ու արագ սպառում, քանի որ աշխատում են բացառապես թարմ տեղական հումքով ու մեծ պատասխանատվությամբ, հաճախորդների պակաս չունեն։ Այս տարի արժանացել են անգամ սպառողի ընտրություն մրցանակին, արտադրանքը վաճառում են տեղում, Գյումրիում, մայրաքաղաք են նաև առաքումներ անում։ Նոր փաթեթավորմամբ նոր պլաններ ունեն հիմա ներկայանալ նաև Երևանի մեծ վաճառակետերում, ծավալներն ավելացնել, Հայրենի Վանաձորում նոր աշխատատեղեր ստեղծել։ Համեցեք, էսել մեր տունն է, ներս եկեք, ներքև աշխատում ենք, վերևա։ Լուսինեն դստերն ամուսնացրել, որդու հետ է ապրում, հիմա շարունակում են միասին երազել, նոր նպատակներ դնել։ Դեկտեմբերյան աշխատանքային թոհուբոհն ավարտվի, երկուսով մեկնելու են Դուբայ հանգստի, Ռաֆայելն առաջին անգամ ինքնաթիռ կնստի։ Ես շատ երջանիկ մարդ եմ, դժվարություններս շատ պատվով եմ հաղթահարել, անգամ ժամանակ չեմ ունեցել մտածել այդ դժվարությունների մասին, որտեղ առաջնահերթ մտածել եմ, որ կարողանամ իմ զավակներին արժանապատիվ մեծացնեմ, ոչ մի բանից հետ չմնան։
Այս տարիների իր բարեխիղճ գործով նկատվել շատ մրցանակների է արժանացել, որոնք նոր մղում են տվել առաջ շարժվելու, կատարելագործվելու։ Տարեմուտին ընդառաջ միտքն ու սիրտը լի են նոր ցանկություններով, անձնական եւ անանձնական։ Ես ուզում եմ, որ այս տարին լինի հրաշքների, երազանքների իրականացման լի ու բոլ խաղաղ տարի։ Թող լինի։ Թող լինի։ Մայրաքաղաքում Լինան երկար տարիներ ու անփոփոխ իր սիրելի փողոցն ունի՝ Իսահակյանը ու կոնկրետ հասցեն Իսահակյան 36։ Իր ու Երևանի ամուր կապն է այստեղ ձևավորվել, մեծ սիրո հիմք գցել։ Ամեն ինչ սկսվեց այդ հասցեից, երբ առաջին անգամ որպես ուսանող մտա Գեղարվեստի ակադեմիա, արթնանում էի վաղ առավոտյան եւ շտապում Արմավիր քաղաքից դեպի Գեղարվեստի ակադեմիա։ Ուսանողական տարիները գեղեցիկ ակնթարթի պես թռան գնացին, բայց կապը հասցեի հետ չընդհատվեց, շարունակվում է արդեն 20 տարի, պարզապես փոփոխված գրաֆիկով։ Նախկինում առավոտյան էր ակադեմիա շտապում, հիմա երեկոյան, շատ հաճախ, երբ արդեն մութ է։ Ձեր հարազատ Գեղարվեստի ակադեմիա։ Այո։ 10 տարուց ավելի է արդեն, որ նկարչուհի Լինան այս արվեստանոցում ազատություն է տալիս իր ստեղծագործական մտքերին, որոնք հետո էսքիզներից կտրվում, նյութականանում, ինքնատիպ զարդեր են դառնում։ Աշխատանքս ավելի շատ մի կտոր արվեստ է, քանի որ յուրաքանչյուր կտորի վրա անհատական աշխատանք է տարվում երկարատև եւ ձեռագործ։ Ապրանքանիշն անվանել է Պյավչիկ, Պյավ ֆրանսերենից թարգմանաբար թռչնակ, ճնճղուկ, այդպես իրեն էին կոչում փոքր տարիքում, իսկ այս գեղեցիկ պատմությունը սկսվեց մի միջադեպից, երբ իր սրտի ուզածողերը չգտնելով տարիներ առաջ ինքն իր համար նկարեց, պատրաստեց ու հետո կողքից բազմաթիվ դրական արձագանքներ ստանալով որոշեց բիզնեսի վերածել շեշտադրված գուներանգով։ Ստացվում է ամենահարուստ կոնտրաստային երանգները մի զարդում, ոսկեգույնը փիրուզագույնի հետ համադրված, որը որ մետաղի բնական կանաչ խավն է օքսիդացման արդյունքում ստացված։ Մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը Պյավչիկին նոր ճանաչում բերեց, նոր ճանապարհներ բացվեցին։ Կարևոր ձեռքբերումներից մեկն էլ այն եղավ, որ մարդիկ տեսան, ճանաչեցին այս գեղեցիկ արվեստի ետևում կանգնած հեղինակին, ով փոքրիկ ականջողից ծնված միտքը դարձրեց մի ծովագույն պատմություն, որը կանանց նոր հույզեր ու տրամադրություն է բերում։